Սա Երևանի ալրաղած գործարանն է, հենց այստեղ է մի քանի օր առաջ փլուզում տեղի ունեցել, այստեղ ահա տեսնում եք իմ մեջքի ետևում բունկերի պատը փլուզվել է, անմիջապես կողքով անցնում է մետրոյի գիծը, եւ հենց այդտեղ է վարորդը նկատել փոշու ամպը եւ փոխանցել է մյուս գործընկերոջը, որ այստեղ վթար է տեղի ունեցել ու կարողացել են անմիջապես աշխատանքներն այնպես կազմակերպել, որ չվթարվի վագոնը, որտեղ նաեւ ուղևորներ են եղել։ Քնչական կոմիտեն քրեական վարույթի շրջանակներում ուսումնասիրում է, թե ինչի հետևանքով է 2 օր առաջ փլուզվել Երևանի ալրաղացի բունկերի պատը, դրա հետևանքով էլ քարերը թափվել էին մետրոյի գծերի վրա։ Անգամ Երևանի փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանն է այսօրվա նիստի ընթացքում ընդունել, որ միայն երջանիկ պատահականությամբ զոհեր չեն եղել, եթե մետրոյի վարորդը չնկատեր հեռվում փոշու ամպը, դժբախտ պատահարն անխուսափելի կլիներ։ Ամենախիստ ձևով գտնել է ձևը եւ պատժի ենթարկել կառուցապատողին, ով որ մեղավոր է, իրապես վտանգավոր դեպք է տեղի ունեցել, որը որ կարար բերեր շատ վատ հետևանքների, եւ այս տեսակ վերաբերմունքը աշխատանքին կարա դրսևորվի ոչ միայն այստեղ, սա կարա դրսևորվի բազմաբնակարան շենք կառուցելիս, այդ իմիջայլոց վերաբերմունքով արմատուրային եւ բետոնին, այսինքն բոլոր ոլորտներում ունենք այս խնդիրը։ Դեպքը տեղի էր ունեցել ապրիլի 1-ին, ցերեկը, Մետրոպոլիտենի Սասունցի Դավիթ կայարանից դեպի Զորավար Անդրանիկ մեկնող կայարանի ուղեհատվածում։ Երևանի Մետրոպոլիտենի տնօրենի պաշտոնակատար Բաբկեն Սեթրակյանը քաղաքապետարանի նիստի ընթացքում հայտարարեց, մետրոն անխափան գործում է, բայց վերականգնողական աշխատանքները մինչև այս պահն էլ ընթանում են։ Գնացքի մեքենավար Արմեն Հովսեփյանը 68 նշանակետին մոտենալիս նկատում է երթևեկության ավտակության խանգարող փոշու ամպ եւ վթարված հենապատ, ինչի մասին անմիջապես տեղեկացվում է գնացքի կարգավարին Աղավնի Մարտիրոսյանին, միաժամանակ բոլոր հնարավոր միջոցներով զգուշացնում են առաջի գծով նշված տեղամասին մոտեցող գնացքի մեքենավար Ռաֆայել Հովանեսյանին նախապաղ կանգնեցնելու անհրաժեշտության մասին։ Քրեական վարույթը նախաձեռնվել է գույք ոչնչացնելու, վնասելու կամ առանձնապես խոշոր չափերի գույքային վնաս պատճառելու հոդվածով։ Քնչական կոմիտեի մամուլի խոսնակ Գոր Աբրահամյանն ազատությանն ասաց, քարերը թափվել են ոչ միայն մետրոյի գծերի, այլև հարևանությամբ գործող խաղալիքների պահեստի վրա, մի քանի տասնյակ միլիոն դրամի վնաս հասցնելով վարձակալին։ Այս պահին պարզվել է, որ քանդման աշխատանքներն իրականացվել են հազարնարկա տիրոջ կողմից, տվյալ բազմազանին իրական ընկերության հետ կնքված պայմանագրերի հիման վրա, եւ ինչ այդ պայմանագրերի հիման վրա իրականացվել են նման աշխատանքներ։ Դրանով պայմանավորված, որ հիմնական քննության ուղղություններից մեկը նաև թույլտվությունների եւ ժամկետների եւ այլ պարամետրերի իրավապայմանագրային հիմքերի առկայությունը ստուգելն է, պարզելն է եւ գնահատական տալը։ Ըստ պետական ռեգիստրի վերջին տվյալների, Երևանի ալրաղացը պատկանում է ազգային ժողովի իշխող խմբակցության պատգամավոր Խաչատուր Սուքիասյանի ընտանիքին։ Ինչի հետևանքով է փլուզում տեղի ունեցել, արդյոք եղել են քանդման աշխատանքներ, արդյոք խախտվել են անվտանգության կանոնները, գործարանից մեր այս հարցերին գրավոր պատասխանեցին։ Ալրաղաց բաց բաժնետիրական ընկերության տարածքում չեն իրականացվում կառուցապատման աշխատանքներ։ Ալրաղաց ԲԲ-ն մասնագիտական կառույցին պատվիրել է քանդել վթարային բունկերները, որոնք 1930-ականների շինություն են։ Պայթեցում չի իրականացվել։ Ապրիլի 1-ին տեղի է ունեցել պատահական փլուզում։ Մասնագիտական կառույցի հետ աշխատում են բոլոր պետական կառույցները։ Մինչդեռ հրդեհային անվտանգության տեսչական մարմնից պնդում են 6 ամսվա ժամկետով քանդման թույլտվություն է տրվել հենց Ալրաղաց ընկերությանը։ Հետևաբար տեսչականից դիմել են Երևանի քաղաքապետարան, որ տուգանեն Ալրաղաց ընկերությանը։ Տեսչական մարմնի մամուլի խոսնակ Ելենա Զոհրաբյանի պնդմամբ քանդման թույլտվության ժամկետն ավարտվել էր դեռ 1 ամիս առաջ, բայց աշխատանքներ դրանից հետո էլ են կատարվել։ Որևէ մասնագիտական կառույցի քանդման թույլտվություն չի տրվել։ Քանդման թույլտվությունը տրվել է Երևանի Ալրաղաց բաց բաժնետիրական ընկերությանը Երևանի քաղաքապետարանի համապատասխան թույլտվության հիման վրա 2022 թվականի սեպտեմբերի 9-ին 6 ամիս ժամկետով, որի ժամկետը լրացել է մարտի 7-ին։ Մենք քաղաքապետարանին գրություն ենք ուղարկել, որ քանի որ քանդման թույլտվության ժամկետը լրացել է, ապա պետք է վարչական պատասխանատվության ենթարկի Երևանի ալրաղաց բաժնետիրական ընկերությանը
ինքնակամ ապօրինի քանդման աշխատանքներ իրականացնելու համար 500 հազարից մինչև 1 միլիոն դրամի չափով։ Ականատեսներից մեկը նկարահանել է փլուզման նախորդած օրերին իրականացվող քանդման աշխատանքները, հսկայական կառույցը գետնին է տապալվում։ Այժմ իրավապահները պետք է պարզեն, արդյոք տեղի ունեցածն անփութության հետևանք է եւ ով է մեղավոր դրա համար, թե իսկապես փլուզումը պատահական էր, ինչպես պնդում են Խաչատուր Սուքեսյանի ընտանիքին պատկանող Ալրաղաց ընկերությունից.